Այսօրտյալ դերունական առավոտուն գողջունենք ձեզ բոլորդ, որ դերոջը դան մեջ ներկա եք և բոլորդ, որ ուղագի եթերով մեզի գհետևիք։ Պաշտամունքը գսկսենք Աստծո խոսքեն ընթերցումը գադարելով, որպես հարկանք դերոջը խոսքին գհրավիրենք, որ ոտքի գայնենք, 90-րդ Սաղմոսեն է, Ով դեր, թուն մեզի աբավեն եղար, ասկե մինչև ասկ, լերներուն ծնանել են առաջ, ու երկրի և աշխարի ստեղծվել են առաջ, հավիդենից մինչև հավիդյանս, թուն ես աստված։ Դեր օրդներ սուր խոսքի ընթերցումը կշարունակենք պաշտամունքի ընթացքը դերունական աղոտքը միասին երգելով։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ Զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ապահայր մեր երկնավոր սիրելի հայրը, այս տերունական սուրբ օրվա մեջ գուքանք քու ներկայությանդ, քեզ բաշտելու, քեզ երգրբակելու, որտև թուն միակ ճշմարիտ ասվածն ես, աշխարհ շատ ասվածներ ունի, բայց թուն միակ գենթանի ճշմարիտ հավիտենական ասվածն ես։ Անգամ ևս կհրճագենք, որ թուն մեր ասվածն ես, որովհետև թուն մեր մեղքերուն համեմատ չրիր մեզի, որովհետև թուն քու միածինդ դեր Հիսուս Քրիստոսը ղրգեցիր, որբեսի մեզ մեր մեղքերեն ազատե և փրկե, փառք ուտանք փրկության գործին համար, և փառք ուտանք այս առավոտ, որ մեզի կյանք շնորհեցիր, և մեր քայլեր առաջնորդեցիր, որբեսի քու տանդ մեջ ըլլանք, միասին ըլլանք, և հոգիով և ճշմարտությամբ քեզ բաշտենք, գիտենք, որ բաշտամունքի մեջ օրհնություն կա, բաշտամունքի մեջ բժշկություն կա, բաշտամունքի մեջ ցնծություն կա, կփառավորենք քեզ, որովհետև դու մեր մտքերը, մեր սրտերը հանգստացնող, խաղաղեցնող Աստված ես, և գուզենք ով դեր, որ այս առավոտ մինչ եկած ենք
քու ներգայությանդ գբերենք նաև մեր բոլոր ընտանեկան բարակաները, որոնք քու հոդեդ են, որոնք դագավին հերու են և չեն փրկված։ Գաղութենք անոնց ամեն մեկուն համար, որ ինչպես որ օրմը գերբովմը մեզի այցելեցիր և փրկեցիր, այդ փրկությունը անոնցալ մեր սրդահադորներունալ հասանելի ըլլա։ Գաղութենք ով դեր Ամերիկայի համար, նախագահին և բոլոր կառավարական առաջնորդներուն համար, խնդրելով, որ քու վախդ շնորհես, քու առաջնորդությունդ բարգևես և իրենց կառավարես, իրենց մտքերը սրտերը, որպեսզի իրենք ալ կարենան շիտակ կերպով կառավարել։ Գաղութենք մեր ազգի զավակներուն համար, ըստ Սփյուռքի տարածքին, հայրենիքի մեջ, Արցախի մեջ, գաղութենք, որ մեզ արթուն և զարթուն ժողովուրդ մնես, օրինագելի դարձնես մեր շուրջը եղող այլ ազգիներու առջև, կարենանք միշտ քու վախովդ ապրիլ և քու շնորհքը ցույց տալ մարդոց, կարենանք օրինակ ըլլալ Աստված պաշտության, գիտակիցը լալով, որ ամեն բանի սկիզբը Աստված պաշտությունն է, մեզ դոքորե քու սիրովդ և ճշմարիտ օրինագելի աստվածաբաշտներ ըրեմեզ։ Քեզի գնայինք ով դեր հիվանդներու համար, գարկմը թանկագին քույրեր ունենք, որոնք ֆիզիկապես տգարություններ ունին, և այս արավոտ զանոնք քու զոհասեղանիդ վրա գտնենք ով դեր, որպեսզի քու բժշկարար ցերքերդ ամեն մեկուն վրա հանգչած ըլլա, և ամեն մեկուն շունչը, հոգին և մարմինը անարատ պահես, մինչև այն օրը, որ տուն պիտի գաս։ Հույսով և հավատքով քեզի գնայինք ով դեր, և քեզի կհանձնենք այս պաշտամունքի ընթացքը, խնդրելով, որ քու ներկայությունդ բոլորիս զգալի ընես, և ամեն մեկ ծառայող քույր և եղբայր երկնային օրհնություններով կարենան քեզի ծառայել հավիտենական Աստծո, և որքան ծառայենք, դակավին բարդականենք, ուստի կքննադենք ով դեր քու կատարածդ և կատարելիքներդ, և փառք կտանք քեզի ամեն բանի համար։ Այս բոլորը խնդրելու ոչ մեկ արժանիք ունենք, կխնդրենք մեզ սիրող և մեր դեղը մեռնող Տեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որում վայել է փառք, պատիվ և զորություն այսօր և բոլոր դարերու մեջ։ Ամեն։ Մինչ ոտքի վրա ենք մեր առաջին երգը պիտի ըլլա 501 երգը, փառք ըլլա Աստծո։ Anchap sirets ashkar, gavavir
պիտի մնալ Աստվածաշունչեն բաժինը պիտի գարտա Վահան եղբայրը գհրավիրենք զինք հրամեցեք Կարդալու եմ Մատթեոս ավետարանից 24-րդ գլուխ 36-ից 42 համարները Իսկ այն օրվան եւ այն ժամուն համար մարդ չգիտեր ոչ ալ երկնքի հրեշտակները հապա միայն իմ հայրս բայց ինչպես Նոյի օրերը եղավ որդու մարդու գալուստն ալ այնպես պիտի լա քանզի ինչպես էին այն օրերը ջրեղեղեն առաջ կուտեին կխմեին կին կառնեին ու երկան կուտային մինչև այն օրը որ Նոյ տապանը մտավ եւ չգիտան մինչև ջրեղեղը եկավ ու ամենը վերցուց որդու մարդու գալուստն ալ այնպես պիտի լա այն ատեն եթե երկու հոգի արտի մեջը լան մեկը պիտի առնվի ու մյուսը ձգվի եւ եթե երկու կին մեկ աղորիքի մեջ աղալու վրա գտնվին մեկը պիտի առնվի ու մյուսը ձգվի Ուրեմն արթուն կեցեք վասզի չեք գիտեր թե որ ժամուն ձեր Տերը կուգա ամեն Գրնակ նստիլ հիմա մեր երկրորդ երգը պիտի երգենք 141-ն է փրկին եկեք ողմի ուշանակ Լադերոջը այս սկանչելի երկերուն համար հիմա ժամանակն է որ մեր անձերը եւ մեր նվերները դերոջը ներկայացնենք բահմն է անձնակնության բահմն է խոգումի բահմն է մտածելու բահմն է որ մեր սրտերը Բադրաստենք լրագյաց աղոտքով եւ բաշտենք Աստծո մինչ գխորենք իր շնորհած օրհնություններուն համար Եթե ուղիղ եթերով մեզի գհետևիկ եւ դուք ցեզ կնկատեք այս եկեղեցիեն բաժինը գրնակ կորձածել abcgive.org or text to give.
Եթե դերոջը դանը մեջ եք, հոս գրնակ ծրարներ, envelope-ներ կործածել, նվիրահակման գողովները պիտի չբդծնենք ապահովության համար, սակայն պաշտամունքեն ետք դուրս ելած ժամանակ գրնակ գողովներում մեջ տնել։ Հիմա եկեք լրությամբ գետրոնանանք Աստծո փարության վրա, մինչ հուրիկույրը կնվակե, նվակի ավարտին Ջորջ եղբայրը պիտի կա և աղոտ պիտի մատուցե, հիշելով նաև մեր նվերները իր աղոտքի մեջ։ Բերնիս խոսքերը, սրդիս խորհուրդները քո առջևը ընդունելի լան, ով իմ դերս, վեմս, փրկիչս, ամեն։ Ով սիրելի թանկագին Սուրբ Հայր, օրհնյալ ես տուն, ով դեր, քո խաղաղությունդ եւ օրհնությունը դաս աշխարհին վրան գդիրե, ով դեր, փառք ու դանք, որ ասես կանչելի արավոդյան դու մեզի կյանք տվիր, քո ցերքերդ լայն բանալով ընդունեցիր մեզի քո շուքերու տագը, քո խաղաղությունդ մեր վրա մի բացեցներ, ով դեր Գխոնարին քո արջևը դաս արավոդյան քո թակավորությանդ մեջը մաս կազմելով գբերեն ամեն աշխարհը քեզ հանցնելով ով դեր թուն փրկե պահպանե ամեն անց եւ օրհնե խաղաղությունը դուր եւ փրկության ջամփան իրենց դիմացը լայն փած ով դեր գաոտեն ամերգայի համար ով դեր թուն օրհնե քո ծրակիրիտ մեջը ինչ որ քրված է եւ արցանակրված է ով դեր քո գամքովդ առաջնորդ է աղոթենք ով դեր, ինչ որ նվեր պիտի հավաքվի, օրհնե եւ պատրաստե եւ կործածե քո տաշտիտ եւ փառքիտ մեջը ով դեր, նույնպես աղոթենք այսօրվա պատկամին համար, ինչ որ պիտի գերագրվենք, առնենք, դանենք եւ կործածենք քո տաշտիտ եւ փառքիտ մեջը գխնդրեմ քո Սուրբ թանկական Հիսուս Քրիստոսի անով գխնդրեմ, ամեն։ Անգամ եւս կողջունեմ ձեզ եւ մի քանի ծանուցումներ կան գուզենք ձեր ուշադրության հանձնել։ Դերոջը շնորհքով երկրորդ անգամը լալով անդամակցության դասընթացներ ունեցանք եւ Աստծո փառք ու դանք, որ հավատացյալներ, քույրեր, եղբայրներ գընթարաչեն եւ գտեսնեն պետքը եւ կարեւորությունը այս դասընթացներուն։ Երկրորդ բաժինը դերգամի պիտի ունենանք մարտ 13-ին, բայց անով չվերջանար, որևէ ադեն դեսնենք, որ գարկմը քույրեր եղբայրներ online կամ եկեղեցու գրասենյակի հեռացայնելով արձանագրված են, այն ադեն գրնանք նոր թվականներ որոշել եւ այդ թվականներուն գրգին այս դասընթացները ունենալ։ Այս դասընթացները շարունակական բնույթ պիտի ունենան մեր եկեղեցու մեջ եւ կքաչալերենք բոլորը դալ, որովհետեւ շատ հետաքրքրական են այդ դասերը եւ արձանագրվիկ եւ մասնակցիկ։ Դերգամի երեքշաբթի երեգո մեր Աստվածաշունչի սերտողությունը Հովաննու ավետարանին գիտեք որ արդեն միայն երկու
սերդողություն մնացած է եւ Հովանու ավետարանը պիտի վերջացնենք։ Ուստի երկու սերդողութենեն յետք մեր սերդողությունները պիտի ունենանք հոս ժողովարանի մեջ։ Գքաչալերենք, որ ֆիզիկապես անոնք որ գրնան ներգալալ, բայց միևնույն ադեն պիտի գարենանք շարունակել ուղագի եթերով սերդողությունը սփռել, որովհետև օդար երկիրներու մեջ ալ շատ մահավատացյալներ գեհետևին մեր սերդողության եւ գուզենք չզրգել իրենց։ Նաեւ գուզենք հիշեցնել այն քույրերը, որ չեն գրնար ուրբաթ արավոտ 10:30-ին ընկերային սրահը ներգալալ սերդողության, անոնք գրնան հինգշաբթի արավոտ Zoom-ով Finding Rest in the Busy World այս սերդողության ուսումնասիրության շարքին հետևել։ Ուստի գքաչալերենք, որ բոլոր անոնք, որ աշխատանքի կամ այլ պատճառով ուրբաթ արավոտ չեն գրնարկալ, հինգշաբթի իրիկուն եւ ասիգա ամեն հաջորդ հինգշաբթին է գրնակ այդ սերդողություններուն հետևել։ Աղոթող լանք, որովհետև կմտածենք, կուզենք ծրագրել փոքրերու երեխաներու գիրակնորիայի համարալ։ Աղոթագիծը լանգիրարու եւ նայենք, որ դերը ինչպես աբահով գերբով գարաչնորդ է, որ այդ մանուկներն ալ չզրգվին Աստծո խոսքեն, նայենք թե դերը ինչ առաջնորդություն պիտի տա մեզի հարաճգային։ Միշտ աղոթողը լանք իրարու համար եւ նաեւ որպես եկեղեցվո քույրեր եղբայրներ իրարու հետ կապ բահենք եւ որովհետեւ ոմանք կսկուշանան դերոջը դունը ֆիզիկապես ներգա ալլալու գրնանք email-ով, հեռախոսազանգով, տեքստով իրար հետ կապ բահել, քաչալերել, որբեսի կա այն օրը, երբ ամեն մեկ քույր, ամեն մեկ եղբայր դերոջը դանը մեջ ներգայություն կունենա։ Անգե համով, անգե քեղեցիկ բան չկա, որովհետև եկեղեցին միասին գլա, միասին դերոջը ներգայությունը գվայլե։ Ասոնք է մեր ծանոթությունները եւ հիմա Աննան դերը պիտի փարավորե իր երկովը ժամանակի իրեն գուտանք եւ հուրինալ գարձեմ պիտի նվագակցի նախապես շնորհակալ ենք երկուքետ հրամե Աննա Jesus, I am
գալիս Տուն մոտամ բերում Ով իմ անցս մի մորտնար արևն արգա Ամեն ցավ կանցնի ու գամորացվի Աշալույսը շուտով գտակի Պարտուր աստծո Հիսուսի ավամ կանչիր Նրանից խնդրիր Մի փոքրիկ մաքուր Ինչ է գամշնակ գործապարելու Ուրի Աննա դերորդնեց ես արադաբես շատ շնորհակալ ենք Խորելով որ նստարաններուն յետևը աստվածաշունչներ չգան վերցուցած ենք եւ շատեր ալ իրենց աստվածաշունչը իրենց հետ չեն բերեր խորեցանք որ այսօրվա աստվածաշունչի բաժինը նաև բաստարին վրա ունենանք, մինչ ես կգարտամ գրնակ հետևիլ։ Այսօրվա նյութը քնաշրջիկություն միներ։ Գիտեք ինչ կնշանակե քնաշրջիկություն։ Այսինքն քնացած ադենը մի քալեր։ Վտանգավոր է, ուշադիր եղիր։ Առաջին Թեսաղոնիկեցիս 1 Thessalonians chapter 5 Եվ գհրավիրեմ, որ աստվածաշունչի ընթերցումի համար ոտքի գայնենք Բայց այն ժամերուն ու ժամանակներուն համար եղբայրներ և քույրեր Բեք չէ փամ մքրել ցեզի, քանզի դուք ինքն իրենիդ աղիք գիտեք, թե դերոջը օրը քիշերվան քողի պես այնպես կհասնի։ Երբ ըսելու լան թե խաղաղություն ու ապահովություն է, այն ադեն գորուստը հանգարձակի անոնց վրա պիտի հասնի, հղիին երկունքին պես ու պիտի չազատին, բայց դուք խավարի մեջ չեք, որ այն օրը քողի պես պիտի կա ձեր վրա հասնի, վասնզի դուք ամենդ լուսո որդիներ եք, ու ցորեկվան որդիներ, քիշերվանը չեք, խավարինը չեք, Ուրեմն չքնանաք ինչպես ուրիշները, հաբա արթուն ու սկաստ ըլլանք, քանզի անոնք որ գքնանան, քիշերը գքնանան, եւ անոնք որ գարփենան, քիշերը գարփենան, բայց մենք, որովհետև ցորեկվանն ենք, սկաստ ըլլանք, եւ հավատքի ու սիրո զրահը մեր վրա հագնենք, ու փրկության հույսին սաղավարտը գլուխնից տնենք դերորդներ սուրբ խոսքին ընթերցումը գրնանք նստիլ Արդյոք գիտեիր որ Հիսուս մեր դերը թե բաժնող է եւ թե միացնող Բոլոր անոնք, որ իրեն փրկիչ կճանչնան, այսինքն փրկված են, միացած ենք Աստծո Քրիստոսով եւ Աստծո զավակներ ենք, որովհետեւ օրմը, դեղմը, վերստին ծննդյան փորձառությունը ունեցանք։
Ուրեմն մենք որպես հավատացյալներ Դեր Հիսուս Քրիստոսի մարմինին անդամներն ենք։ Դեր Հիսուս Քրիստոսի մաս կգազմենք։ Երբ հանգարց օրմը Դեր Հիսուս օթի մեջ կա, բիդի հապշտակվինք, որ մեր հետ այլևս բաժանում բիդի չլա։ Ամեն անգամ, որ բաժանումի մասին գխոսենք կամ գլսենք, գիտենք, որ բաժանումը ցավ գբերե։ Եվ մեր սրդանց փափակն է, որ մեր սրդահադորները, մեր շուրջը եղողները, անոնց որ գջանչնանք, անոնց հետ որ գհարապերինք, բոլորնալ Դեր Հիսուս Քրիստոսը ջանչնան, ընդունին որպես իրենց անձնական փրկիչը, որպեսի բաժանում չլա։ Մինչ հավատացյալներ Քրիստոսով միացած ենք, նաև մենք բաժնված ենք աշխարհեն։ Հոգևորապես աշխարհի հետ գապ չունենք որպես հավատացյալներ։ Հովաննու 7-րդ գլխում մեջ գսե ուստի ժողովրդի մեջ երկբարագություն եղավ անոր համար։ Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքը ոչ թե միայն գմիացնե մեզի ուրիշ հավատացյալներու, աշխարհի որ անգյունը որ հավատացյալներ կան, Դեր Հիսուս Քրիստոսով փրկվածներ, մեր լեզվեն, դարբեր լեզուները, դարբեր քույներով, մենք միացած ենք բոլորին հետ։ Աստծո հավատքի ընտանիքը եկեղեցին կգազմենք։ Նաև իրականություն է, որ մենք բաժնված ենք անաբաշխարներեն։ Այսինքն մեր ուղղությունը, մեր նախասիրությունը, մեր երթալու դեղը որոշ հստակ է, բայց անոնք որ հավատքի մեջ չեն, անոնցն ալ որոշ է, բայց նույն դեղը չէ, ուր որ բիդի երթանք, որովհետև Հիսուսը սավ անոնք աշխարհեն չեն, ինչպես ես աշխարհը չեմ։ Այսինքն մենք աշխարհը չենք, աշխարհի մեջ գաբրինք, բայց գաբրինք որպես տուրիստ, որպես ժամանակավոր գեցություն, մեր իսկական և իրական բնակության դեղը փառավոր երկնքի մեջ է Դեր Հիսուս Քրիստոսի ներկայության։ Եվ Դեր Հիսուս երբ օդի մեջ կա, մեզ պիտի հափշտակե և դանի։ Եվ ճիշտ այս նյութի գաբակցությամբ է, որ առաքյալը Թեսաղոնիկեի հավատացյալներուն գհորթորե, գքաչալերե, որ մաքուր կյանք ապրին եւ պատրաստ ըլլան այդ փառավոր հափշտակության։ Հետաքրքրական այս գարտացված բաժինի մեջ հագասություններ կան եւ այդ հագասությունները վեր պիտի առնենք։ Հագասություններ հավատացյալներու եւ անհավատներու միջև, between believers or non-believers. Առաջինը քիդությունն է եւ դքիդությունը։ Երբ առաջին երկու համարները կգարտանք, հոն գսե քիդեք, այսինքն հավատացյալները քիդությունը ունին, որ ոչ հավատացյալները այդ քիդությունը չունին։ Եվ այս բաժինի մեջ
Փարախումբեր կան, այսին փարեր կան, որ իրարու գծված են։ Օրինակի համար անոնց մե առաջին համարի մեջ կսե ժամեր եւ ժամանակներ։ Ժամեր եւ ժամանակներ։ Այս ժամեր եւ ժամանակները բոլոր Աստվածաշունչի մեջ 3 անգամ հիշված են։ Եվ անոնց մեկը այստեղ է։ Մույսը երբ Դանիել Աստուծո շնորհքը ստացավ, որովհետեւ թագավորին դեսիլքը երազը գարենա քիտնալ եւ բացադրել, եւ թագավորին ըսավ, որ ադենները եւ ժամանակները փոխողը Աստված է։ Եվ Աբաքորց կարակելոցի մեջ Հիսուս կսե ցեզի չվերապերիր ժամերը եւ ժամանակները քիտնալ։ Չեմ գիտեր թե լուրերուն գհետևիկ իմդի ունենալով որ բոլոր ասկերու մեջ ամենեն կարևոր ասկը, որուն ուշադրություն դարձնելու ենք, հրյա ասկն է, Իսրայելն է։ Որովհետև իսկ սկզբանե Աստված հրյաները ընտրած է իր ժողովուրդը ըլլալու։ Եվ որոշ խոստումներ տված է, որոշ հարաբերություններ, թեև այսօր անոնք արթուն չեն։ Արթուն չեն, Հիսուս Քրիստոսը ամփոխությամբ չեն ջանչնար, գարկ մհրյաներ գջանչնան։ Այսօր Փետրվար 21 հրյաները ուր որ էին, միացայն միապերան աղոթեցին։ Չեմ գիտեր թե բիդիկա օրմը ժամանակմը, որ հայերս ուր որ ենք, միացայն միապան գայնինք դերոջը արջև և մեր անցերը ներգայացնենք Աստծո և գարենանք Աստծո ողորմությունը և Աստծո առաջնորդությունը հայցել։ Ժամեր, ժամանակներ։ Այս ժամեր և ժամանակները իր կակատնագետին պիտի հասնի, երբ հանգարց թեպքը պիտի բադահի և այդ թեպքը կգոչվի դերոջը օրը։ Ուրեմն երկրորդ փարախումբը դերոջը օրն է։ Աստվածաշունչը երբ կթերթադենք և գուսումնասիրենք, երբ օր գսե 24 ժամվա գակնարգե, հատկապես ստեղծագործության երկրորդ գլխում մեջ, առաջին երկու համարները, բայց միշտ օրը չնշանագեր մեկ օր կամ 24 ժամ, որտև երբ նույն գլխուն 4-րդ համարը գարտաս, այդտեղ գակնարգե ամբողջ շաբթվա։ Ասիկա կարևոր է գիտնալ, որովհետև շատեր դերոջը օրը գշփոթեն, գխորին, թե օրմն է և նշաններ գա այդ դերոջը օրվան համար։ Դերոջը օրը այն նեղության շրջանն է, որ երկրի վրա պիտի կա, բայց հավատացյալներ հոս պիտի չլան։ Աստված պիտի թադե բոլոր ազգերը այդ նեղության շրջանին։ Երբ եկեղեցին առնված է, երբ եկեղեցին գբացագայի այս աշխարհի վրայեն։ Երրորդ փարախումբը Քիշերվան քողն է։ Տարիներ առաջ այս ուղղությամբ
վիդեոմը, հոգևոր վիդեոմը լույս տեսավ եւ մենք եկեղեցվո մեջ ունենք։ Հիսուս այս պատկերը գործածե թե Մատթեոսի եւ թե Ղուկաս ավետարաններում մեջ։ Եվ կներկայացնե, որ հանգարձակի թեփը պիտի բադահի։ Չէ, կողմը գա, որ քեզի լուր գուտա, ըսելով, որ այսինչ օրը, այսինչ ժամուն քուդունդ պիտի կամ։ Գրնալալ այդպես բան, քողը անագնգալ օրեն գուքա, չագնգալված ադեն գուքա, հանգարձակի գուքա։ Անոր համար է, որ որպես օրինակ կգործածե Տեր Հիսուս եւ քիշերվան քողը որպես օրինակ մեզ կներկայացնե։ Կնշանակե, որ մենք չենք գիտեր, որ Տերը երբ պիտի գա։ Չեմ գիտեր, թե դու գիտես, ես չեմ գիտեր։ Բայց մեկ բան կա, եւ այդ մեկ բանը կարևոր է, որ հավատացյալներ սպասողական վիճակի մեջ ըլլան։ Վերջերս, երբ դունեն թեպի եկեղեցի գրասենյակ պիտի կամ, ամեն անգամ, որ իգրակի թարցված գհասնիմ, ներսես փամը գշարժի, եւ գերեվագայեմ, որ այդ բահուն հապշտագությունը գլլա։ Ես չգամ, մեքենաս վիդերթա չարտուպուշուր, ուրիշիմը զարն է, վիրավորներ, ասիգա երևագայություն չէ, ասիգա իրականություն է, քողի բես վիդիկա, որուն համար նշաններ չգան Աստվածաշունչի մեջ։ Եկեք հիմա այս երեք փարախումբերը միադեղենք։ Հայտնաբերելու, թե առաքյալը ինչ կուզե սորվեցնել Թեսաղոնիկեի հավատացյալներուն եւ այս առավոտ մեզի, որովհետեւ 4-րդ գլխում մեջ խոսած էր, որ Հիսուս իր եկեղեցին համար պիտի գա, աբա նեղության շրջանը պիտի լա։ Այս ժամերն ու ժամանակները Իսրայելի եւ բոլոր ասկերուն առնչված են եւ եկեղեցվո հետ առնչություն չունին։ Երբ գնայինք 3-րդ համարեն մինչև 5-րդ համարը, հոն ագնգալություն եւ անագնգալ ճշմարտություններու մասին պիտի նայենք։ Գարտացված բաժինի մեջ կսե մեղավոր աշխարը պիտի ըսեն խաղաղություն եւ ապահովություն։ Մի հավատակ, որտեւ այդ խաղաղությունը եւ ապահովությունը սուտ է։ Այսինքն ինչ որ Տեր Հիսուս ճշմարտաբես բաներ ըրած է եւ խոսած է, անոնց բոլորը սատանան գերձե եւ պիտի գերձե։ Պիտի ծեվացնե, որ խաղաղություն է, արադություն է, ապահովություն է, հանգստություն է, բայց Աստծո խոսքը գսե մի խավիկ այդ սուտ է, սխալ է, յետևե մի ըլլակ։ Եվ այս բաժինի մեջ, եթե ուշադրություն գնեք, անոնց եւ թուք բարերը կան։ Անոնց եւ թուք։ Անոնցը գագնարգե անհավատներուն։ Եվ գհրավիրե Աստծո խոսքը, որ մենք, ես եւ թուն, անհավատներու պես չլանք։ Անոնք պիտի ասեն խաղաղություն եւ ապահովություն։ Մենք չդարվենք։ Աշխարհ անագնգալի պիտի գա, որովհետեւ մարդիկ չեն լսեր եւ պիտի չլսեն Աստծո
խոսքը եւ ուշադիր պիտի չլան աստարարություններուն։ Գիտեք, բոլորս ալ մեքենա կքշենք եւ ջամփան նշաններ թրված են։ Օրինակի համար գանաչ լույսը թեղինի գթարնա եւ գսկսի գարմիրը լալ աստարարություն է, որ գեցիր գանքար։ Ինչ կբադահի, եթե քշես։ Վստահ եմ, որ արգածի կհանդիպես։ Մեզ ոմանք այդ տեսակ արգածներու հանդիպեր են։ Միտքերնիս սպաղ գլա, դարված գլանք, փանով մը, Աստվածաշունչը աստարարություններ ունի, որովհետեւ քիդագիցը լանք թե ինչ կբադահի։ Դարիներ առաջ Նոյի օրերուն Աստված ըսկուշացուց, ըսա որ չրհեղեղ բիդի ըլլա։ Գիտեք, այդ հազմաթիվ ժողովուրդեն քանի հոգի լրջությամբ մդի գրին այդ աստարարությունը, միայն 8 հոգի եւ անոնք ազատեցան։ Ղովտ իր գարքին ըսկուշացուց, որ Սոդոմ Գոմորը պիտի գործանի եւ իր ընտանիքի անդամները մտիկ չրին։ Աստարարություն գա, սիրելի քույրեր եղբայրներ, եւ Աստծո խոսքը երբ աստարարություն գուտա, պետք է լսենք, պետք է անսանք։ Հիսուս օրը Երուսաղեմի համար աստարարություն տվավ, որ Երուսաղեմ քաղաքը պիտի գործանի, եւ հավատացյալներ լսեցին այդ աստարարությունը եւ Երուսաղեմի դուրս եկան։ Երուսաղեմ քաղաքը բաշարվեցավ, թշնամին սպանեց մնացողներուն մեծամասնությունը։ Երբ աստարարություն կդրվի, մենք ըսկուշ եւ արթուն ըլլալու ենք։ Իրողության մեջ Հիսուս կործածեց չրհեղեղն ու Սոդոմ Գոմորը որպես օրինակ։ Այդ օրերուն, ինչպես եղբայրը գարցած Մատթեոս ավետարանեն, մարդիկ կաբրեին, ինչպես այս օրերուն մենք կաբրենք։ Գերուխումի, ըսպոսանքի, հաջույքի, դարբեր մարդկային ըսպաղուններու ետևե ենք, բայց անով հանդերձ արթուն պետք է լանք։ Անով հանդերձ քիդագից պետք է լանք, որ անագնգալ թեպքն պիտի բադահի եւ մենք հոս պիտի չլանք։ Շատեր ետև պիտի մնան եւ Աստծո թադաստանը ջաշագեն։ Պատմության ընթացքին շատեր նշանակեցին թվականը, օրը, որ ասինչ օրը դերը պիտի կա։ Այսինքն հափշտակությունը դեղի պիտի ունենա։ Ապրիլի մեջ տարիներ առաջ Բադվելիմը ժողովրդին հայտարարեց, որ դերը պիտի կա ըսավ շուտով։ Եվ թուք ձեր ոսկիները, թրամները, թանկագին քարերը չեք կրնար ցեզի հետ երկինք տանիլ, փերեք ինձի։ Եվ ամիտ հավատացյալներ, անոնց մեկը չսա, որ թուն, որպես հովիվ, թունալ պիտի չերթաս։ Պատմության ընթացքին շատեր կկործածեն դերոջը երկրորդ քալուստը իրենց անձնական շահերուն, նպատակներուն համար։ Եվ նաև վերջին օրերում մեջ շատեր կձաղրեն, երբ մենք կխոսենք դերոջը քալուստի մասին։ Աստվածաշունչը գսե
Պետրոսի երկրորդ նամակի մեջ վերջին օրերը ծաղր ընողներ պիտի կան։ Մեր գարտացած այդ բաժինը գսե, որ մենք լուսով որդիներ ենք, խավարինը չենք, այսինքն լուսով որդին գիտե ինչ պիտի բադահի, եւ որ գիտես, չես վախնար, եւ որ դեղյակ կլաս, որ 5 րոպե ետքը բայթումը դեղի պիտի ունենա, պատրաստ ես։ Բայց որքան հաջող անագնգալ բայթումներ գլան հոսուհոն, ես եւ թուն գծնծվինք, ինչու, որովհետեւ դեղյակ չենք։ Լուսով որդիներ, որպես լուսավորված, դերոջը լույսը ունեցած հավատացյալներ, մենք վախտալու բան չունենք, գիտենք ինչ պիտի բադահի։ Ոմանք կսեն 20 տարերը իվեր Հիսուսը սա, որ նորեն պիտի կամ եւ առաքյալներու օրերուն անոնք կսպասեին, եկեղեցական պատմության ընթացքին մարդիկ կսպասեն եւ այսօր հավատացյալներ կսպասեն, ոմանք կսեն այդ կանալ խոսքին դերը չէ Հիսուս։ Երբ մեկը քեզի այդպես բան ասե, մի հավատակ։ Հիսուս իր խոսքերուն եւ խոստումներուն դերն է, միակ բանը, որ անիգա մարդուն ժամանակացույցով չշարժիր։ Իրեն համար մեկ օրը 1000 դարվա պես է եւ 1000 դարին մեկ օրվա պես է։ Ջարբիկ մեկը այս իմդի ունենալով Հիսուսին գսե գաղոթե մեկ սենտ դուր ինձի խորելով սպասելով որ $1000 պիտի դա գիտեք ինչ կպատասխանե Հիսուս գսե մեկ օր սպասե մեկ օրը 1000 տարի է Աստծո թվափանությունը մարդկային հաշիվներեն բոլորովին դարբեր է մենք պետք է վստահենք իրեն հավատք ունենալ այդ կնշանակե հոգ չէ թե 4 կողմդ ամեն բան գփլի ամեն բան դակնու վրա գլա նշանները հագարակն են բայց թուն իրեն գնայիս քանի որ ինք քու հավատքի առաջնորդդ եւ գադարողն է եւ այսպիսի առաջնորդի համար միայն գրնանք փառք տալ Աստծո Առաքյալը նաեւ դերոջը այս քալուն նեղության շրջանի վիճակները նմանցուց գնգամը որ ծննդապերության ցավի մեջ է աշխար դարաբանքի ցավի մեջ պիտի մինչև որ դեր Հիսուս փառքով եւ զորությունով վերաթարնա այս աշխարհը իր թակավորությունը հաստատելու այսօր գիտությունը հարաճած է բժշկությունը հարաճած է բայց որևէ ծննդապերող գինը գրնա ասել որ ես առանց ցավի ծննդապերություն կունենամ ցավը միշտ հոն է անոր համար է որ նեղության շրջանը գներգանա որպես գինը որ ցավ կքաշե բայց երբ զավակը ծնի ցավը կվերջանա եւ որ այդ նեղության շրջանը գվերջանա դերոջը փարավոր երկրորդ քալուստը փառքով եւ զորությունով այս աշխարհը պիտի իրականանա Աստծո
խոսքը մեզի գհրավիրե, որ ակնկալությամբ ապրենք։ Այսինքն ապրենք նկատի ունենալով հավիտենական արժեքները։ 80-ական թվականներուն Հակոբ անունով դարեց հավատացյալ մարդ մգար Փասադինայի մեջ։ Անիկա այնքան խանդավառված էր հափշտակությամբ, դերոջը փարավոր երկրորդ քալուստով, որ Փասադինայի գողքին Mount Wilson-ը գա։ Մեկ հատ վրան մը արավ, թենթ մը արավ, և այդ լերը պարսացավ։ Վսավ, Հիսուս պիտի կա, ես առաջին հափշտակվողներեն պիտի ըլլամ։ Երկու-երեք քիչ մը միտքը գործընծուցած էր։ Երկու-երեք շաբաթ վրանի մեջ հոն ապրեցավ, վերջը վրանը հավաքեց և վար եկավ։ Չենք գիտեր, անագնգալ է և անագնգալներու պետք է բադրաստ ըլլանք։ Երորդ բաժինը սկաստություն և քինովություն է։ Սկաստ ըլլալ կնշանակե արթուն ըլլալ։ Քինով ըլլալ, գիտեք ինչ կնշանակե քինով ըլլալ։ Բայց երբ քինով ըլլալու մասին կխոսենք, որ քինով ըլլալը անպայման խմիչքով կամ թմրանյութերով է։ Մեկը զորությունով ուժով կրնա քինով ըլլալ։ Այսինքն իրեն համար աշխարհի մեջ իր զորավոր ըլլալն է։ Ոմանց իր ֆիզիկական առողջությունն է։ Fit։ Ուրիշներու համար նյութականն է, թրամը, գքինովնան, թրամի համար ամեն ինչ կնեն, բադիվը գմորնան, անցտականությունը գծախեն։ Ոմանք ալ հաջույքի համար գքինովնան։ Մի քինովնակ կսե, մի քինովնակ։ Որովհետև քինով մեկը արթուն չէ։ Քինով մեկը գես քունի մեջ է։ Հավատացյալը գանչված է, հրավիրված է արթուն ըլլալու։ Արթուն, աչքերդ բաց։ Գսկաս, գտեսնես, գիտես, գճանչնաս։ Արթուն ըլլալը մեծ առավելություն է, որ քնացած ես։ Փամը չես ուներ, երբեն երազմը գտեսնես։ Սիրտդ կդրոփե, քանի մժամ անչատված աշխարհեն գաբրիս, վերջը գարթնաս։ Արթուն հավատացյալներ, որովհետև մենք խավարինը չենք։ Եվ գսե, որ որպես լուսո որդիներ հավատքի և սիրո զրահը հագնիկ և հույսին փրկության սաղավարտը։ Հավատքը, սիրելիներ, անցյալին գնայի։ Ես օրմը հավատացի։ Սերը ներկային գնայի, որովհետև ես սիրո հարաբերության մեջ եմ և պետք է ըլլամ բոլորին հետ։ Եվ հույսը գնայի աբակայի, որ գադարյալ փրկությունն է։ Փրկությունը անցյալ ներկա և աբակա ունի։ Անցյալին մենք մեր մեղքերեն ներված ենք։ Բայց այսօր մեղքի ներկայությունը գա մեր չորս կողմը։ Երբեմն գդարվենք
եւ սխալ բաներ գխորենք կմտածենք։ Աբակա փրկությունը այդ է, որ մեղքի ներգայութենեն մի անգամ միշտ պիտի ազատենք եւ այդ հույսի փրկության մասին է, որ գխոսի դերոջ խոսքը։ Նեղության օրը գսկսի, երբ եկեղեցին գբացակայի։ Ուրեմն գա փրկություն եւ կա Թադաստան։ Հավատացյալներ, ինչպես հիշեցի, որ պետք չունենք վախնալու Աբակայի Թադաստանեն, որովհետև Աստված Տեր Հիսուսով Քողգոթայի խաչին վրա ամեն բան գադարեց։ Անիգա խաչին վրա Աստծո բոլոր փառքությունը գրեց մեր փոխարեն մեզի համար։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, երբ Հիսուս մեռավ, այդ իր մահովը ամեն ինչ գարքատրեց եւ ամեն ինչ գադարեց։ Նեղության շրջանի փնույթը, որ գսե Աստված հեթանոս ազգերը պիտի թադե գամբաճե, հեթանոս ազգերը։ Եթե ուշադրություն գնենք Թեսաղոնիկեցիներու առաջին գլխուն 10-րդ համարին, ուր գսե սպասելու անոր որդուն երկինքեն, որ պիտի ազատե մեզ քալիք փարգութենեն։ Քալիք փարգութենեն։ Պիտի ազատե կնշանակե, որ եկեղեցին այդ քալիք փարգության մեջ մաս եւ բաժին չունի եւ ասիգա բոլորիս հստակ լալու է։ Եվ այս գլխուն 9-րդ համարը գսե, վասնզի Աստված մեզ փարգության համար չորոշեց։ Կնշանակե անոր մեջ մենք բաժին չունենք որպես եկեղեցի, հաբա փրկություն ստանալու համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի ցերկով։ Հիսուս մեզի կյանք տվավ, որպեսզի ապրենք իր հետ, ապրենք իրեն համար։ Այս գիտությունը կարևոր է, որ մենք պիտի ապրենք իր հետ։ Մենք չենք որոշված Թադաստանի համար։ Եվ բոլոր անոնք, որ անհավատ են, դակավին չեն փրկված, անոնք ժամադրություն ունին Թադաստանին հետ, Թադաստանի օրվան հետ։ Եվ որպեսի այդ ահավոր նեղութենեն ցերպազատվիս, ժամադրություն ունեցիր Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ փրկվիր, եւ աբահով աբակամը թող քեզի սպասե փոխանակ ապրելու վախի մեջ եւ անորոշություններու մեջ։ Մեր վերջին երգը Հիսուս գուքա մոդեան։ Բոլորս հոդնգայս Amber, shoot me.
Քեզի այս արավոտ, որ քու գենարար խոսքովդ խոսեցար մեզի և գհրավիրես, որ արդուն հավատացյալներ ըլլանք, ըսկաստ հավատացյալներ ըլլանք, ըսպասենք ագնգարույց դերոչը փարավոր կալուստին, գաղոթենք ով դեր, որ մեզի երկնային հավատք ընձայես, վերստին ծննդյան փորձառությունը դաս, եթե մեկը գա, որ դագավին այդ փորձառությունը չունի, գաղոթեմ իրեն համար, և որպես հավատքի ընտանիք մեզ բահե և պատրաստ է, և շնորհե, որ մեր սիրելիներեն ովևէ մեկը ետև չմնա, այս պատկամի ճշմարտությունները դուր որ խոգանք, դուր որ խորինք մտածենք և գարենանք ուրիշներույալ փոխանցել, օրհնե մեզ և բահե քու սիրույթ մեջ Հիսուսի անունով, ամեն։ Պաշտամունքի ընթացքը պիտի ավարտենք փառապանության երգով և օրհնության աղոթքով։ Եվ հիմա դեր օրհնե մեզ և բահե մեզ, դեր իր երեսը վերցնե մեր վրա և որմի մեզի, դեր իր թեմքը բայձարացնե մեր վրա և խաղաղություն շնորհե մեզի և հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգուին քաղցր հաղորդակցությունը պատրաստ ըլլալու համար մեզի և մերիններուն հետ ըլլա այժմ և միշտ հավիտյանս հավիտենից Ամեն։ Սիրելիներ, այս արավոտ ուրախ եղանք, որ մեզի հետ եղաք, ոմանք Տերոջը տանը մեջ, ոմանք ուղղակի եթերով, Աստծո փառք կտանք և աղոթողենք ցեզ մե ամեն մեկուն համար և մեր փափակն է, որ ամեն մեկը առողջ մնաք և Հիսուսով ապրիք և հիմա գսենք Տերն ընդ ցեզ մինչև եկող գիրակի։